Հայ-չինական գործընկերության կենտրոն հասարակական կազմակերպության հարցը տամ, որը տարբերվող է մի քիչ մյուսներից։ Երբ եք պատրաստվում փոխել արտերկրի հայկական դեսպանատներում, ինչև որս աշխատող նախկին ռեժիմին հավատարիմ դիվանագետներին, դրանք հիմնականում այն կոռումպացված և հակահեղափոխական ուժերն են, որոնք սաբոտաժի են ենթարկում ներկա իշխանության քաղաքականությունը և աշխատում են բացառապես իրենց անձնական շահի համար, ասելով նախկինների վերադարձին։ Վաղուց հասունացել է այդ ուժերին համակարգից մաքրելու անհրաժեշտությունը, ասում է այս հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Մխիթարյանը։ Դե գիտեք, ոնց որ թե հարցին նախորդ թեմա, նախորդի վանդրադարձան, բայց հա, բայց ես չեմ ուզում, ես ուզում եմ միջերկրտում անել, տեսեք, ընդհանուր խոսեցին, բայց ինչպես նախկինում այսօր էլ Հայաստանի դիվանագիտական ծառայությունում կան բազմաթիվ նվիրված պրոֆեսիոնալ մարդիկ։ Մեր պրոբլեմը, տեսեք, հիմա հարցա չէ, հարցա հնչում, և այնպիսի տպավորություն կստեղծվի, եթե ես մեկնաբանությունը ես չանեմ, այնպիսի տպավորություն կստեղծվի, որ մեր դեսպանատներում աշխատում են, ինչպես չգիտեմ, կոռումպացված, և այլն, և այլն, և այլն։ Այն, որ այդ երևույթները կան, ես այդ երևույթները ես չբացառում, ես շենքում էլ կարող են լինել, և բայց մենք երբեմն սենց քննարկման ազարտի մեջ մտնելիս էլի շատ ենք թաց չորից տարբերում։ Ես ուզում եմ գնահատանքի խոսք ասել մեր բազմաթիվ դեսպանների և դիվանագետների, ովքեր անմնացորդ ծառայել են Հայաստանի Հանրապետությանը, անկախ նրանից թե ով աղել իշխանություն, որտեղ իրանք իշխանությանը չեն ծառայում, իրենք ծառայում են պետությանը։ Եվ այսօր բազմաթիվ այդպիսի մարդիկ կան արտաքին գործերի նախարարությունում, դիվանագիտական ծառայության մեջ, զինված ուժերում, ոստիկանությունում, քնչական մարմիններում, էլի մենք անընդհատ դատական համակարգի մասին խոսում ենք, բայց կան մարդիկ, բազմաթիվ դատավորներ, որոնք նվիրված են իրանց գործին, իրանց առաքելությանը։ Եվ այս հապաճ իրանց գործունեությունը մենք չենք նկատում։ Չենք նկատում, որ իրանց գործունեությանը կապված պրոբլեմ չկա իրանք, ոչ մեկը չի կարա ասի, այդպես հարգել դատավոր, ես ինչ բանը սա չես արել։ Բայց մենք այդ մարդկան չենք քննարկում երբեք, որտեվ ոչ մի լրագրող կամ ոչ մի լրատվամիջոց հարց չի տալիս, ասի, այ, ճիշտ է մեր բանում, մեր դատական համակարգը բազմաթիվ պրոբլեմներ ունի, բայց ասենք մեր դատական համակարգում կան բազմաթիվ ազնվագույն դատավորներ։ Դենց հարց ոչ մեկ չի տա, որովհետև դա հետաքրքիր չի, որովհետև երբ որ մենք բանկա, անգլերենում այսպիսի արտահայտություն կա, take it for granted, այսինքն տենց դա բան էլի, հա դե տենց էլ պետք է լիներ, որ մարդը ազնիվ է, իր աշխատանքը, մենք իրան չենք քննարկում, շատ դեպքերում չենք էլ նկատում, շատ դեպքերում չենք էլ գնահատում, ընդհակառակ նրանք, ովքեր բան են, այդ ազնիվ ծառայողներին շատ դեպքերում չենք գնահատում, նրանք, ովքեր տենում ենք տատանվում են, նրանց հետևից ենք գնում, ասում ենք, լավ, բան անենք, ուշադրություն ցույց տանք, որ այս մարդը հանկարծ բան չանի, ինչ-որ հակապետական գործունեություն չանի, պետք է փորձենք, չեմ ասում, չքննարկենք, չննադատենք, բայց ես ինչ համակարգեր այսօր քննադատական երանգով բան ասցի, դիվանագիտական համակարգի համար, բայց ես ուզում եմ հիմա գնահատանքի խոսք ասել, բոլոր են մեր դիվ, որոնք բազմաթիվ են անձամբ ճանաչում, անձամբ շփվել են, այդ նվիրյալներին ես ուզում եմ իմ գնահատանքի խոսք ասել, բազմաթիվ դատավորների, որոնց հետ ոչ շփվել եմ, ոչ էլ ծանոթ եմ, բայց գիտեմ, որ իրանք կան, որովհետև շատ դեպքերում վճիռներ կան, նույնիսկ ոնց եմ ես իմանում, օրինակ կան, ասում են, սենց անարդար վճիռ է կայացրել այսինչ դատավորը, ասենք մեր դեմ, մեր ենթադրենք կառավարության կամ պետական իշխանության որևէ մարմնի դեմ, ես մի հատ կարդում եմ այդ դատավճիռը, հետո էլ ինչ-որ օբյեկտիվ մասնագետի եմ տալիս, ասում եմ, խնդրում եմ, որին ես վստահում եմ, ասում եմ, գնահատես դատավճիռը, գալիս ասում է, ամեն ինչ ճիշտ է, հա, պարտվել է պետական կառավարման մարմինը, ճիշտ է, բայց դատավճիռը ճիշտ է, սխալ է արել, պարտվել է,
Մենք խոսում ենք զինվորականների մասին, այսօր կան հենց այս պահին սահմանի կանգնած հազարով նվիրյալ զինվորականներ, նվիրյալ։ Եվ մենք անընդհատ այդ նեգատիվ երևանկներով խոսալով այդ մարդկանց հուսահատեցնում ենք։ Ես ուզում եմ իրանց գնահատանքի խոսքեր ասել։ Այսօր մեր ոստիկանությունում կան բազմաթիվ նվիրյալ ծառայողներ, և բարձրաստիճան, և միջին աստիճանի, և շարքային ոստիկանությունում, ոստիկանության զորք, ես ուզում եմ իրանց ասել գնահատանքի խոսքեր։ Մեր քնչական մարմիններում, դատախազությունում, ինչը չի նշանակում է, որ հիմա կարող է հարց լինի, որ այս կոնկրետ այսինչ ոլորտում կան այս երևույթները, և այո, ես ընդունեմ դա, բայց ես չեմ ուզում, որ մենք այդ ընդունելով մեր ազգային անվտանգության ծառայությունը, մեր պետական կառավարման մարմինները, մեր նախարարությունները, իհարկե կան այնտեղ լիք մարդիկ, որ բայց շատ ավելին են մարդիկ, ովքեր ամեն օր նվիրյալ ծառայել են, և ես ուզում եմ բանալ, այդ նոյեմբերի 9-ի աղետից հետո, երբ որ մեր պետականությունը եզրին էր, մեր պետականությունը կործանման եզրին էր, այդ բոլոր այդ մարդկանց, ովքեր ում չի հետաքրքրել, իսկ իրանք քաղաքական որևէ կարող են ներսում ունեցել են նույնիսկ գնահատական, բայց իրենք իրանց գնահատականներին թույլ չեն տվել արտահայտվել, որովհետև դա հակասել է իրանց ծառայության, ծառայական պարտականություններին։ Այ բոլոր այդ մարդկանց վրա է հենված և հենված մեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Բայց հիմա ես սա խոսում եմ, դա չի նշանակում, որ ես ասում եմ, մեր պետությունը էլ սպառնալիքներ և վտանգներ չունի։ Ոչ, ես ասում եմ, այդ սպառնալիքները կան, այդ սպառնալիքները շատ դեպքերում սկիզբ չեն էլ մեղմվել, այդ սպառնալիքները ոչ դեպքերում նույնիսկ ավելի սրվել են, բայց այդ դիվանագիտական ծառայության, դատական, իրավական, քնչական, պետական ծառայությունների, այն նվիրյալների ուսերին է, ի վերջո, պետության բեռը, որովհետև վարչապետերը գնացող և եկող են, իսկ պետական կառավարման այդ ողնաշարը ամենակարևորն է, և այդ ողնաշարը կա ամուրա բազմաթիվ նվիրյալների շնորհիվ, որոնց այս հարցազրույցներում չենք քննարկում, քննարկում ենք նրանց կողքը կանգնած այն մարդկանց, ովքեր գործում են ընդդեմ հանրային և պետական շահի։ Եվ ես ուզում եմ, որ այս արձանագրվի, որ հանկարծ մենք սխալ տպավորություններ չստեղծենք, չբացառելով, ոչ մենք չբացառելով, ընդունելով, խոստովանելով, արձանագրելով, որ կատարյալ չի այդ ծառայություններից և այդ համակարգերից որևէ մեկը։